Այժմ ես էլ ուզում եմ միանամ բոլոր սպասմեններին եւ ծնունդ շնորհավորեմ Գերմանիայից ու քաղաք Բերլինից։ Ցանկանում եմ քեզ լիքը առողջություն, երկար տարիների կյանք եւ սպորտի մեջ ինչ նպատակ որ դրել ես, ինչ նայում ենք, հետևում ենք ժայլներին, որ առաջ ես ստանում ամեն ինչ հասնի քո ուզած նպատակին։ Happy birthday, բարևներ Բերլինից։